Unec Սուրբ Նշար եւ Բերելեք ձեզ այդ եկեղեցուց, ապա տանը վստահ են բոլորը ունեն կարմիր գինի եւ անպայման խնդրեք տան ավակին, տան մեծին թող բաժանի եւ լցրեք գինու մեջ եւ անցկացրեք այսօր նշանավոր այս երեկոն ձեր ընտանիքի անդամների հետ։ Վստահ եմ բոլորի տներում կան ճոխ, հայկական Սուրբ Զատիկին հատուկ ճաշատեսակներ եւ ճոխ սեղաններ ու վստահ եմ նաեւ հյուրեր, որովհետեւ հայերը նման երեկոներին նման տոներին չեն սիրում մենակ կամ իրենց նեղ ընտանիքի անդամների հետ չէ անցկացնել, այլ փորձում են ուրախությունը կիսել հարազատներով, հարևաններով, բարեկամներով, որը շատ լավ է ու շատ լավ է, որ դա հատուկ է նաև Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայրենակիցներին, որոնք չեն այսպես պարփակվել, կղզիացել իրենց ընտանիքի անդամների մեջ միայն, այլ փորձում են իրենց ուրախությունը տարածել և նաև ստանալ օրնություն բարեկամներից, հարևաններից, հարազատներից։ Ես անպայման ուզում եմ ձեր կարծիքը իմանալ, ձեր տեսակետը իմանալ, ովանես, թե ինչով դուք կբացատրեք, որ հայկական եկեղեցին, հայ առաքելական եկեղեցին, ինչպես նաև հայկական մի շարք ամենատարբեր բաներ տարբեր է եւ տարբերվում է մյուսներից, մյուս եկեղեցիներից։ Մենք առանձին ենք, մենք մերը ունենք ու դա հատուկ է միայն մեզ։ Երբ ասում ես ուղղափառ եկեղեցի, բնականաբար հիշում ես ամենատարբեր ազգերի եւ ազգությունների, երբ ասում ես կաթոլիկ եկեղեցի, հսկայական, կաթոլիկ աշխարհ, ամենատարբեր ազգեր ու ազգություններ, սակայն մենք փոքր ազգ լինելով, փոքրատիպ ազգ լինելով, ունենք մեր հզոր եկեղեցին, որին հավատարիմ ենք տարիներ շարունակ։ Այ ինչու է այդպես։ Հայ առաքելական եկեղեցին նույնպես ուղղափառ է, նույնպես ընդհանրական է եւ մասը կազմում տիեզերական եկեղեցու, ավանդական եկեղեցիներից, եւ մենք առաքելահիմն ենք ու Քրիստոսը հաստատ։ Միևնույն ժամանակ մեր եկեղեցին ազգային եկեղեցի եւ սրանով է պայմանավորված, որ երկար ժամանակ մեր ժողովուրդը կապվել է եկեղեցուն եւ մի տեսակ եկեղեցով է ապրել, չէ՞ որ տարիներ շարունակ գիտությունը, առհասարակ նկարչությունը, արվեստը զարգացել է հենց եկեղեցուց է։ Ներոդ, ինչ ասել է ազգային եկեղեցի, արդյոք ուղղափառ կամ ռուսական եկեղեցին ազգային չէ։ Ազգային, օրինակ նայեցեք, կաթոլիկ եկեղեցին, կաթոլիկ եկեղեցու մեջ մտնում են մի քանի ազգեր, ընդհանրապես տարբեր աշխարհի, բայց մեր եկեղեցու զավակները միայն հայերն են։ Հետևաբար տարօրինակ բան չկա դրանում։ Ես դրանում տարօրինակ բան չեմ գտնում, քանի որ մեր եկեղեցին, մեր ժողովուրդը մեր եկեղեցուն ասում է նաև մայր եկեղեցի, որովհետև ինձ համար այն գիտակցությունն է, որ հայ նշանակում է հայ եկեղեցու զավակ։ Ես լրիվ կիսում եմ ձեր կարծիքը եւ կարծում եմ, որ հայ լինել նշանակում է մի քանի բան։ Նախ լինել հայ դա նշանակում է, որ մարդը պետք է անպայման իմանա հայերեն։ Այո։ Որովհետև ես մինչև վերջ չեմ կարողանում ընկալել այն հային, ով չգիտի մայրենի լեզուն։ Որովհետև ես այդքան էլ դեմոկրատ չեմ այդ առումով եւ կարծում եմ ու գտնում եմ, որ եթե երեխան չի տիրապետում իր մայրենի լեզվին, արդեն դա նշանակում է, որ ծնողը կորցրել է իր երեխային որպես հայ ու նաեւ որպես հայ զավակ։